Սկսենք ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Ռադմիլա Շեքերենսկայի վերջերս Հայաստան եւ Ադրբեջան կատարած այցերից, որոնք են հիմնական արդյունքներն ու եզրակացությունները, որոնց մասին կարող եք խոսել։ Նրա այցը տարածաշրջան հստակ ազդակ է այն մասին, թե որքան մեծ նշանակություն են ՆԱՏՕ-ն եւ նրա դաշնակիցները տալիս Հարավային Կովկասին։ Գոյություն ունեցող աշխարհաքաղաքական տուրբուլենտության եւ զարգացումների ֆոնին, այդ թվում Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիայի հաշվառմամբ, այս տարածաշրջանի անվտանգությունն ու կայունությունը չափազանց կարեւոր են բոլոր դաշնակիցների համար։ Այցը հենց դրա ապացույցն էր։ Նա երկու երկրներ այցելեց դեկտեմբերին եւ հունվարին։ Հիմնական եզրակացությունն այն է, որ մեծ գործընկերությունը, որն ունի ավելի քան 3 տասնամյակի պատմություն, նույնքան կարևոր եւ ամուր է, որքան երբևէ։ Այս գործընկերության շրջանակում մենք իրականացնում ենք ինչպես քաղաքական երկխոսություն, այնպես էլ գործնական համագործակցություն։ Այս անգամ նա գլխավորում էր երկխոսության հատվածը, խորհրդակցությունները, հանդիպեց երկու երկրների ղեկավարությանը եւ փոխանցեց միմյանց հետ խոսելու եւ համատեղ աշխատելու անհրաժեշտության մասին ուղերձը։ Նա ընդգծեց մեր գործընկերության կարևորությունը եւ դաշինքի համար Հայաստանի եւ Ադրբեջանի կայունության ու անվտանգության առաջնահերթ լինելը։ Ինչպես երևում է, 2026 թվականը կարևոր կլինի տարածաշրջանի եւ գործընկերության համար, քանի որ նախատեսվում է ՆԱՏՕ-Հայաստան եւ ՆԱՏՕ-Ադրբեջան գործընկերության նոր շրջանային համաձայնագրերի ստորագրում։ Ինչ են դրանք ներառում։ NATO-Armenia-NATO-Azerbaijan partnership. Now, what does that entail? What does that mean? Ինչ վերաբերվում է գործընկերության շրջանակին, ինչպես նշեցի, այն գոյություն ունի արդեն երկար ժամանակ, թե Հայաստանը, թե Ադրբեջանը գործընկերություն հանուն խաղաղության ծրագրի եւ Եվրատլանտյան գործընկերության խորհրդի անդամներ են, եւ նրանք արդեն ներդրում են ունեցել Եվրատլանտյան անվտանգության մեջ, այսպիսով գործընկերության հիմքերը արդեն գոյություն ունեն։ Այն ինչի վրա այժմ աշխատում ենք կոնկրետ գործիք է։ Յուրաքանչյուր գործընկերոջ համար մենք ունենք այսպես կոչված անհատապես հարմարեցված գործընկերության ծրագիր։ Սա փաստաթուղթ է, որը միավորում է ՆԱՏՕ-ի եւ կոնկրետ գործընկերոջ ռազմավարական խնդիրներն ու նպատակները։ Դրանում սահմանված են թե կարևոր քաղաքական նպատակներ, թե գործնական միջոցառումներ, սկսած ռազմական վարժանքներից մինչև լեզվի դասընթացներ եւ այլն։ Մենք աշխատում ենք այս փաստաթղթերի վերջնական տարբերակի վրա երկու երկրների հետ եւ հույս ունենք, որ դա շուտով կկայանա։ Դրանից հետո յուրաքանչյուր գործընկեր կունենա գործնական անհատական ծրագիր։ Այնուամենայնիվ մենք արդեն շատ բան ենք անում միասին։ Արդեն հիշատակեցինք գլխավոր քարտուղարի տեղակալի այցը։ Անցյալ տարի ՆԱՏՕ-ի դեսպանների խումբը գտնվում էր Երևանում եւ Բաքվում։ ՆԱՏՕ-ի խորհրդարանական վերհաժողովը սեմինար անցկացրեց Հայաստանում եւ ծրագրում է այն անցկացնել նաեւ Ադրբեջանում։ Բացի այդ, գործնական տեսանկյունից երկու երկրներն էլ մասնակցում են տարբեր վարժանքների եւ զորավարժությունների։ Այսպիսով շատ բան արդեն տեղի է ունենում։ Չեմ ցանկանում, որ ստեղծվի տպավորություն, թե մենք ինչ-որ բանի մեկնարկին ենք սպասում։ Անցած տասնամյակների ընթացքում շատ բան է արվել եւ այս գործընթացը նոր փաստաթղթերով էլ ավելի կուժեղանա։ Ինձ մոտ տպավորություն է մնում, որ այս զրույցում Վրաստանը դուրս մնաց։ Վրաստանը գրեթե 2 տասնամյակ է ասպիրանտ երկիր է, ինչու Վրաստանը չի հիշատակվում մեր այսօրվա երկխոսությունում։ Դուք դեռ Վրաստանի մասին հարց չեք տվել։ Իհարկե, Վրաստանը ՆԱՏՕ-ի համար երրորդ կարևոր գործընկերն է։ Ինչպես դուք ինքներդ նշեցիք, այն ՆԱՏՕ-ին անդամակցելու ասպիրանտ երկրներից է։ Այս ձգտումը մի բան չէ, որ բխում է ՆԱՏՕ-ից։ Ինչպես ցանկացած այլ երկրում, սա վրացի ժողովրդի ընտրությունն է։ Դուք գիտեք, որ երկրում կա հստակ աջակցություն եվրատլանտյան եւ եվրոպական ինտեգրմանը։ Ավելին, դա ամրագրված է Վրաստանի սահմանադրությունում։ Սա մեր առաջնորդող սկզբունքն է։ Վրաստանը գործընկեր է։ Մենք Թբիլիսիում ունենք կապի գրասենյակ, որը նպաստում է մեր հարաբերությունների եւ գործնական համագործակցության առաջընթացին։ Ունենք ՆԱՏՕ-Վրաստան էական փաթեթ։
որը գործում է արդեն ավելի քան 10 տարի։ Դրա միջոցով ՆԱՏՕ-ի փորձագետները կոնկրետ աջակցություն են ցուցաբերում Վրաստանի պաշտպանության նախարարությանը եւ զինված ուժերին, պաշտպանության եւ ռազմական բարեփոխումների տարբեր ոլորտներում։ Այսպիսով համագործակցությունը շարունակական է։ Մեր ակնկալիքն այն է, որ Վրաստանի կառավարությունը հավատարիմ կմնա վրացի ժողովրդի պահանջներին եւ Վրաստանի սահմանադրությանը։ And then we look at Georgia and the government of Georgia to live up to the demands of the people of Georgia and also to the constitution. Okay, let's go back to Armenia. Վերադառնանք Հայաստանին եւ Ադրբեջանին։ Հայաստանի հեռացումը Ռուսաստանից եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից տարածաշրջանում կարևոր աշխարհաքաղաքական փոփոխություն է։ Ինչպես է ՆԱՏՕ-ն արձագանքում դրան, ստանում է արդյոք Հայաստանը լրացուցիչ աջակցություն այս գործընթացում, լինի դա գործընկերության շրջանակում, թե ՆԱՏՕ-ի այլ տեսակի աջակցություն։ Is Armenia getting any additional assistance, or whether it's from the partnership or from any other types of support that NATO could provide Armenia? Շնորհակալություն, այս հարցը հնարավորություն է տալիս ինձ պարզաբանելու, թե ինչպես է գործում ՆԱՏՕ-ի գործընկերությունը։ Իրականում մենք այն անվանում ենք պահանջարկահեն։ Սա նշանակում է, որ գործընկերն ինքն է դիմում ՆԱՏՕ-ին գործընկերային հարաբերությունների եւ աջակցության ցանկությամբ։ Այլ կերպ ասած, ՆԱՏՕ-ն երբեք զբաղված չէ գործընկերներ եւ իդեպ նաեւ անդամներ փնտրելով, անկախ նրանից, թե ինչ եք լսում ռուսական քարոզչությունից եւ ապատեղեկատվությունից։ ՆԱՏՕ-ն ինքնաբերաբար չի ընդլայնվում, այն չի որսում անդամների կամ գործընկերների։ Ես ինքս այն երկրից եմ, որը դաշինքին միացել է 1999 թվականին։ Կարող եմ ասել, որ 90-ականներին ՆԱՏՕ-ն չի խնդրել Հունգարիային միանալ, հակառակը Հունգարիան էր դիմում ՆԱՏՕ-ին անդամակցելու համար։ Ինչ վերաբերվում է Հայաստանին, ՆԱՏՕ-ն հարգում է յուրաքանչյուր երկրի եւ ժողովրդի ընտրությանը։ Հայաստանը որպես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ ունեցել է ՆԱՏՕ-ի հետ լիովին կարգավորված եւ լավ զարգացած գործընկերություն։ Սա երբեք խոչընդոտ չի եղել գործընկերության զարգացման համար։ Հետևաբար Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ առկա փոփոխություններին ՆԱՏՕ-ն եւ նրա դաշնակիցները վերաբերվում են լիակատար հարգանքով։ Մենք դա չենք դատում եւ պատրաստ ենք անել ավելին։ Եթե Հայաստանը այդպես որոշի եւ մեր գործընկերության եւ անհատապես հարմարեցված ծրագրի շրջանակում դա արդեն տեղի է ունենում, մենք կարող ենք քննարկել լրացուցիչ հնարավորություններ, պաշտպանական բարեփոխումների աջակցության, զինված ուժերի արդիականացման եւ խորհրդային միության ոչի անարդյունավետ մեթոդներից դեպի արևմտյան տիպի ռազմական մոդել անցնելու համար։ Մենք հարգում ենք Հայաստանի ցանկացած ընտրություն։ Սա այն չէ, ինչ մենք պահանջում ենք, բայց պատրաստ ենք անել այնքան, որքան գործընկերը կցանկանա։ Իհարկե, այն պայմանով, որ դա կհամապատասխանի նաև դաշինքի շահերին։ Կա արդյոք որևէ ռիսկ կապված Հայաստանի եւ ՆԱՏՕ-ի գործընկերության զարգացման տեմպերի հետ։ Արդյոք գործընթացի արագացումը կամ հակառակը դանդաղեցումը վտանգներ է պարունակում։ Risky in doing it faster or slower? ՆԱՏՕ-ի համար ռիսկ չեմ տեսնում, եթե չհաշվենք այն դեպքը, երբ մենք չկարողանանք կատարել մեր կողմից տրված խոստումները։ Մեր կողմից պետք է համոզվենք, որ եթե գործընկերոջ հետ ինչ-որ բանի շուրջ համաձայնության ենք գալիս, հատկապես պաշտպանական կարողությունների աջակցության ոլորտում, դրա իրականացման համար ունենք համապատասխան ռեսուրսներ։ Եթե դուք նկատի ունեք քաղաքական ռիսկ պատասխանը, ոչ է։ Դաշինքի ուժը նրանում է, որ ցանկացած որոշում ընդունում ենք կոնսենսուսով։ Եթե բոլոր 32 դաշնակիցները համաձայն են խորացնել համագործակցությունը Հայաստանի հետ, ապա մեր կողմից որևէ ռիսկ չկա։ Ադրբեջանը տնտեսական եւ որոշ չափով քաղաքական մակարդակում լավ հարաբերություններ է պահպանում Ռուսաստանի հետ։ Ինչպես է ՆԱՏՕ-ն արձագանքում այս իրողությանը։ How does NATO navigate that, or do you navigate that at all? Again, I don't feel we need to navigate Azerbaijan's relationship with Russia. Կրկին կասեմ, չեմ կարծում, որ մենք պետք է միջամտենք Ադրբեջանի եւ Ռուսաստանի հարաբերություններին։ Սա երբեք խոչընդոտ չի եղել մեր գործընկերության համար։ Մենք հարգում ենք դա եւ ընդունում։ Մենք Ադրբեջանի հետ սերտորեն համագործակցում ենք բազմաթիվ հարցերում, այդ թվում էներգետիկ անվտանգության ոլորտում։ Այն եվրոպական երկրների համար էներգիայի կարևոր մատակարար է։
Հատկապես այժմ, երբ ազատվում ենք ռուսական ռեսուրսների կախվածությունից, համագործակցում ենք գիտական ոլորտում, ռազմական վարժանքների, կրթության եւ վերապատրաստման ուղղություններով։ Իհարկե չենք մոռանում այն կարևոր աջակցությունը, որ Ադրբեջանը ցուցաբերել է Աֆղանստանի գործողությունների ընթացքում։ Նրանք 2021 թվականին Քաբուլի օդանավակայանում ոչ անդամ երկրներից մնացած վերջիններից էին։ Ադրբեջանի զինծառայողների քաջությունը ՆԱՏՕ-ն չի մոռացել։ Երբ մենք խոսում ենք այս տարածաշրջանի մասին, բնականաբար նկատի ունենք ռուսական ազդեցությունը։ Լինի դա քաղաքական, տնտեսական ճանապարհներով, էներգետիկ ռեսուրսների արտահանումով, թե հիբրիդային գործողություններով։ Ինչպես է ՆԱՏՕ-ն օգնում Հայաստանին եւ Ադրբեջանին հիբրիդային գործողությունների եւ ապատեղեկատվության դեմ պայքարում։ So I think all three partners in this region have experience. Այս տարածաշրջանի երեք գործընկեր երկրներին, ինչպես նաև հենց դաշնակիցներին, ունեք ռուսական հիբրիդային գործողությունների դեմ պայքարի փորձ։ Մեր գլխավոր քարտուղարին դուր չի գալիս հիբրիդային բառը, քանի որ նրա կարծիքով այն ամբողջությամբ չի արտացոլում այն, ինչի մասին իրականում խոսում ենք՝ խափանումներ, սպանություններ, անգամ ընտրություններին միջամտություն։ Դա շատ լուրջ հարցեր են։ Եթե դրանք պարզապես հիբրիդային կոչենք, կարող են նմանվել ինչ-որ մեղմ եւ անմեղ երևույթի։ Իրականում դա Ռուսաստանի կողմից իրականացվող ամենադժվար գործողություններն են, որոնք նպատակ ունեն վնասել ժողովրդավարությունը եւ խառնվել ժողովրդավարական որոշումների մեջ։ Հաճախ դրանք նաեւ խոչընդոտում են մեր աջակցությանը Ուկրաինայի համար։ Ես կարծում եմ, որ դաշնակիցների եւ գործընկերների օրինակով տեսնում ենք, որ հակառակը այս գործողությունները միայն ուժեղացնում են մեր աջակցությունը Ուկրաինայի հանդեպ եւ հուսով եմ ամրապնդում են մեր ժողովրդավարությունները եւս։ Հենց այդ պատճառով մենք աշխատում ենք կայունության ուժեղացման, տեղեկատվության եւ փորձի փոխանակման վրա։ Հայաստանում մոտենում են կարևոր ընտրություններ։ Մենք ուշադիր հետևում ենք իրադարձություններին եւ սպասում ռուսական միջամտությանը, ինչը ցավոք դարձել է սովորություն ժողովրդավարական գործընթացների ժամանակ։ You mentioned Ukraine very briefly. Is there anything that NATO has learned in Ukraine as it Դուք comes կարճ to նշեցիք Russian Ուկրաինան։ Կա ինչ-որ բան, որ ՆԱՏՕ-ն Ուկրաինայի օրինակով է սովորել ռուսական գործողությունների վերաբերյալ, եւ արդյոք ՆԱՏՕ-ն օգնում է իր կովկասյան գործընկերներին այս դասերը իրենց համակարգերում կիրառելու հարցում։ Russian interference that we all can learn from. Ուկրաինան ցավոք շատ դասեր ունի ինչպես մարտի դաշտից, այնպես էլ ռուսական միջամտության մեթոդներից, ինչը բոլորը պետք է հաշվի առնենք։ Մենք աշխատում ենք մի քանի ուղղություններով, այս դասերի վերլուծության եւ ներդրման վրա։ Լեհաստանում, Բիդգոշչում հիմնել ենք ՆԱՏՕ Ուկրաինայի համատեղ պատրաստության, կրթության եւ վարժական կենտրոն, որը հենց այս փորձը հավաքագրում է։ Նաեւ ունենք վերլուծության եւ փորձի փոխանակման համատեղ կենտրոն Պորտուգալիայում։ Սա ՆԱՏՕ-ի կառուցվածքն է, որտեղ համակարգվում է փորձը։ Մենք անպայման պետք է հաշվի առնենք այն դասերը, որոնք Ուկրաինան ստանում է այս դաժան պատերազմի արժեքով։ Մի կարևոր եզրակացություն եւս այն է, որ ռուսական ռազմական մեքենան այնքան ուժեղ չի եղել, որքան բոլորը մտածում էին։ Սա կարևոր է հիշել։ That the Russian military was not as capable, of course, as we all thought, and that's important to keep in mind. Let's talk about Կարճ անդրադառնանք Ամերիկային, երբ կոալիցիաների պաշտպանության ծախսերի 5%-անոց չեմը կապված է ռուսական սպառնալիքների հետ, թե ԱՄՆ-ի ավելի ակտիվ ներգրավվածության հետ դաշինքում։ The Hague summit indeed was historic. It made a historic decision on defense spending. Պաշտպանական ծախսերի հարցում Հաագայի գագաթնաժողովն իսկապես պատմական որոշում է ընդունվել։ Դուք հիշեցրիք 5%-անոց շեմը, որը ներառում էր 3.5% անմիջապես պաշտպանության ծախսերի համար եւ 1.5%-ը պաշտպանության հետ կապված ոլորտների համար, օրինակ կենթակառուցվածքների, կիբերպաշտպանության եւ այլն։ Սա իսկապես պատմական քայլ է։ Կարծում եմ նախագահ Թրամփին եւ նրա վարչակազմին պատկանում է ճանաչումը ՆԱՏՕ-ում այս հարցի առաջ մղման համար, ծանրաբեռնվածության արդար բաշխման կարևորությունը ընդգծելու համար։ Այս թվերը պատահական չեն, դրանք որոշված են սպառնալիքների համեմատ։ Վերադառնանք 2022 թվականի ռազմավարական կոնցեպցիային, որտեղ առանձնացվել են երկու հիմնական սպառնալիքներ՝ Ռուսաստանը որպես ամենաապահով
ապահով սպառնալիք եւ ահաբեկչությունը։ Մենք ունենք պաշտպանության ծրագրեր այս սպառնալիքների դեմ պայքարելու համար, ինչը պահանջում է մեր զինված ուժերի կոնկրետ կարողություններ։ Նախագահ Թրամփը եւ նրա վարչակազմը միշտ պարզ են արտահայտվել, որ եվրոպական գործընկերները եւ Կանադան պետք է ավելի մեծ պատասխանատվություն վերցնեն։ Այս գործընթացը արդեն սկսել է։ Հուլիսին Անկարայի գագաթնաժողովում մենք գնահատելու ենք, թե ինչպես են գործընկերները կատարում Հաագայի գագաթնաժողովում ստանձած պարտավորությունները։ 5%-ը կոնկրետ թիվ է, որը որոշված է սպառնալիքներով եւ դրանց դեմ արձագանքման անհրաժեշտությամբ։ Սա ավելի է միավորել դաշինքը։ Դա 32 երկրների համատեղ որոշումն էր, որը կազմակերպությունն էլ ավելի ուժեղ է դարձնում։ It's driven by our threats and our needs to meet those threats. And that's something that has brought the alliance more together. As you said, it was a decision made together at 32, and will only make the alliance stronger. Then what happens in case in Ինչ կպատահի հուլիսին, եթե ՆԱՏՕ-ի բոլոր անդամները չհասնեն 5%-անոց շեմին։ Կարող արդյոք գոյություն ունենալ վախ, որ ԱՄՆ-ն կարող է հեռանալ ՆԱՏՕ-ից։ What happens then? And is there still concern that US may back away from NATO? First of all, we don't deal with speculation, and we are very optimistic. Առաջին հերթին մենք չենք զբաղվում վարկածներով, օպտիմիստական տրամադրություն ունենք, որ բոլորը կկատարեն պարտավորությունները, քանի որ բոլորը տեսնում են մեզ դիմված սպառնալիքները։ Այստեղ պետք է ասեմ, որ նախագահ Թրամփը, նրա վարչակազմը, պետքարտուղար Ռուբիոն եւ ուրիշները բազմիցս հաստատել են իրենց ամուր նվիրվածությունը ՆԱՏՕ-ին եւ 5-րդ հոդվածին։ Բավական է միայն դիտել ԱՄՆ ռազմական ներկայությունը Եվրոպայում եւ նրանց կոնկրետ քայլերը Եվրոպայի անվտանգության համար։ Սա այն հարցը չէ, որի շուրջ պետք է մտահոգվենք։ ՆԱՏՕ-ն միայն ուժեղանում է 5%-անոց ծախսերի նպատակով։ Օպտիմիստական տրամադրություն ունեք, որ ներկայիս մարտահրավերների ֆոնին բաց դռների քաղաքականությունը կմնա ուժի մեջ։ Միշտ ասել ենք, որ ՆԱՏՕ-ի բաց դռների քաղաքականությունը պատմական հաջողություն է։ Դիտեք տարածաշրջանը եւ այն դաշնակիցներին, ովքեր միացել են դաշինքին 1999 թվականից հետո։ Տեսեք, թե ինչ ներդրում ունեն նրանք ընդհանուր անվտանգության մեջ։ Բաց դռների քաղաքականությունը այն չէ, ինչը մենք կարող ենք փոխել։ Այն ընդգրկված է Վաշինգտոնի պայմանագրի 10-րդ հոդվածում։ Հետևաբար դրա վավերությունը կասկածի տակ չէ։ Այժմ կարևոր է, թե որքան պատրաստ կլինեն տեխնացու երկրները անհրաժեշտ բարեփոխումները իրականացնելու համար եւ երբ կպատրաստվեն դաշնակիցները ընդլայնման վերաբերյալ որոշում ընդունելու համար։ Դուռը բաց է եւ սա պատմական փաստ է, ուստի ապագայի նկատմամբ օպտիմիզմի հիմքը անկասկած գոյություն ունի։